Dimag! Dimag չի հրաքի։ Հայկ ջան, ստացվեց։ Հա։ Ինչքան է որ։ Ստեղ $3,000 կա։ Կաշտե մի քանի կտոր ոսկի։ Տաշ ոսկի ես տարել։ Ապրի աղբերս։ Փրկել ես, գիտես, չէ՞։ Քես մտես է բարմանը։ Մտածուն ամեն ինչ արածի դուրս եկա։ Մուտքի դիմաց դիմակս բացած մտ կնի քելավ դեմս տեսավ դեմքս։ Հետո։ Հետո ինչ։ Հետո փախեքաստե։ Բայց քնիկը ձանը չկցես գլուխը, շուխուր բան չարած։ Չէ, երևի չհասկացա ինչ է կատարվում։ Բայց դեմքս հասած գեշի։ Այդ լավ չի։ Աշխատի այդ կոմերը չերևաս։ Հրավոնց վերջի պայն հարամարեց։ Հանգստացի լավ ամոթը։ Հանգստացի ամոթը։ Հիմա հասկանում ես ինչ վիճակի մեջ եմ։ Քեզ ինչ կնստած մենյու ես նայեն։ Կներես աղբերիս, հիմա քեզ լավ հասկանում եմ։ Բայց այդքան մի մտածի, ոչ բան չկա։ Գիտես ինչ եմ մտածում։ Որ այդքան ինքը կարող է դեմքը ասես լավ հիշած լինի, որ ոստիկաններին ինձ նկարագրի, որ վրաց գտնեն ինձ։ Տոլավայ աղբեր, այսքան ժամանակ նկարագրելովում են գտել, որ քեզ գտնեն։ Նա ճիշտ է ասում, է, ինչ ուզում է թող լինի։ Ավելի լավ է մտքամելու բան եկել։ Հեսա կանչեմ, դու մենակ հանգստացի, սաղտ օքեյ ալնելու։ Ես բաժակով ուզում եմ խմեմ կենաց այդ Հայկ ջան։ Սաղ կերազ է, քո նման ընկեր ունեն, աղբերս։ Դու այն ընկերնից ես, ով օգնեց ինձ իմ ծանր պահին։ Կյանքս փրկեց, հոշում կենաց այդ աղբերս։ Հայկո։ Բաս Հայկ ջան։ Նրանք էլ մի ժամը խոսում եմ, չես լսել։ Ինչո՞ւ էլ ասում ոչ քնքս ուրիշ տեղ էր։ Ասում եմ շնորհակալ եմ քեզ, որ իմ կյանքը փրկեցիր։ Ես փողը կտանեմ բժիշկներին կտամ, կբուժվեմ։ Ես ախ կյանքս պարտական կլինի քեզ աղբերս։ Մյուս անգամ այնպես բան չասես։ Իսկական անգերները տենց են լինում։ Ու դու ինձ ոչ մի բանով պարտական չես։ Ոբշեմ կենացը դիմ Հայկո աղբեր։ Արա դուր ես այն նայ։ Ահա, ես էլ ասեմ ոչ կմիտ գիտ որտեղ է։ Բայց լավ է նա, չէ՞ ուզում մոտենաս։ Բարև։ Ձեզով թույլ տվես նստեք։ Բարև։ Ասենք բարև։ Հիմա գնացեք։ Անունս Հայկա։ Քո անուն ի՞նչ է։ Անծանոթ մարդկանց հետ առհասարակ դուքով են խոսում երիտասարդ։ Դու շատ սիրուն ես։ Ընկերս իմ կենացն էր խմում, բայց ես չի լսում։ Հիացած քեզ էի նայում։ Ինչ էսօր ձեր տնունն է։ Չէ։ Բայց ինչ էր ձեր ընկերը ձեր կենացը խմում։ Ուղղակի։ Անունդ ի՞նչ է։ Ձեր ընկերը սպասում է ձեզ։ Ինչ էլ երկար անունն է, չէ՞ լսել։ Կներեք, բայց ես ուզում եմ մենակ մնալ, հա։ Եթե անունը չասես, ես դեռ չեմ մնա։ Հա, աստորեն, չես ուզում ստեղից գնալ։ Ինչի՞ս վերցրեցիք։ Դե որովհետև քեզ ասացի, մինչև անունը չասես, չեմ գնա։ Դու ինչ ես ասում, այսինքն ուզում ես, որ այստեղ մնամ։ Մանե, անունս Մանե է։ Աստված ուղղ անունն ունես, իզուրջի, գեղեցկությունը տել է Աստված ուղղ։ Արդեն մեկ շաբաթ էր անցել, բայց ոստիկանությունը դուրս չէր եկել Հայկի վրա։ Դա խոսում էր այն մասին, որ դժվար թե Հայկին գտնեին եւ ձերբակալեին հանցագործության համար, քանի որ հանցանքի վայրում ոչ մի հետք չէր թողել։ Այդ մեկ շաբաթվա ընթացքում Հայկն ու Մանեն շփվում էին հեռախոսով, իսկ այսօր առաջին անգամ միասին դուրս էին եկել զբոսնելու։ Պաստորը նահագին դժվար է քեզ տնից դուրս անելը։
Հա, իմ կարծիքով աղջիկը պետք է իրան մի քիչ թանկացնի։ Ես էլ մտածում եմ ամուսինը չի թողնում, որ տնից դուրս գաս։ Չէ, այնց խնդիր չկա։ Ամուսինը առանձնապես դեմ չի, որ ես ընկեր ունենամ։ Խելացի մարդ է։ Հա, շատ։ Բացի քեզանից ես նաև սիրեկան ունեմ։ Ու ինքը գիտի, բայց դեմ չի։ Հետաքրքիր ընտանիք է, գիտես, բայց բավականին։ Մեկ կողքից լսի կմտածի հիվանդը։ Լսի, բայց մենք արդեն մի շաբաթ է շփվում ենք, չէ՞։ Ես այնց էլ չիմացա, դու որտեղ ես աշխատում։ Ես գողություն եմ անում։ Գողություն։ Հա, տները էի թալանում, բայց միջև քեզ հանդիպել եմ։ Բա հիմա ինչի՞ չես թալանում։ Դե որովհետև հասկացա, որ սիրում եմ քեզ, ու եթե շարունակեմ ես գործով զբաղվել, ուղղակի քեզ կկորցնեմ։ Իսկ դու նկատեցիր, որ հենց նոր ինձ ձեր խոստովանեցիր։ Հա։ Իսկ քո մոտ ամեն ինչն է տենց միանգամից։ Դե չես լսել, որ ասում են ինչ լինումը թող միանգամից լինի։ Լսել եմ, բարի սևակն է ասել, չէ՞։ Լավ, հիմա լուրջ եմ հարցնում, որտեղ ես աշխատում։ Դե արդեն ասացի։ Վայ, հայք, այդ կատակ արեցիր։ Հիմա լուրջ եմ հարցնում։ Հիմա չեմ աշխատում, բայց վաղվանից աշխատելու եմ։ Որտեղ։ Սուրճ արտադրամասում։ Առաքիչ եմ լինելու։ Բարձա։ Բա դու չես ուզում ինձ սեր խոստովանես։ Չէ, իմ ուտ ամեն ինչը տես միանգամից չի, ինձ դեռ ժամանակ է պետք։ Դե արդեն մի շաբաթը հանդիպում ենք, հերիք չի։ Չէ։ Լավ, ասա ինչքան է պետք ժամանակ։ Դե ինձ թվում է էլի մի շաբաթ։ Լավ, գամփերեմ։ Ես համբերատար մարդ եմ։ Լավ, համբերատար տղա չես ուզում ինձ սրճարան հրավիրես։ Հա, ուզում եմ, ոչ չեմ ուզում։ Ուղղակի ամաչում եի ասել։ Ո, շատ ամաչ կոտնես։ Որ կողմ ենք քայլում։ Մեքենասային կողմն եմ կանգնել։ Արի գնանք։ Մամ, եկանք։ Ծանոթացեք, Հայկ մամանա, մամ Հայկնա։ Մի գուցե բարև եք իրար։ Բարև ձեզ։ Բարև։ Հայկ, մամայանը Նվարդը, ինքը առհասարակ շատ-շատ է խոսքինը, բայց հիմա չգիտեմ ինչի չի խոսում։ Մա։ Մի րոպե ինձ կներեք, հիմա կգա։ Հայկ ջան, դու արյանցի նստի, ես տեսնեմ մամայի հետ ինչ եղավ։ Մամա, ինչ ա կատարվում հետդ։ Ինչի Հայկ ինչ բարևեցիր։ Ուրեմն անունը Հայկ է, հա՞։ Մամ, ես քեզ հազար անգամ ասել եմ, մամ, ինչ ա կատարվում։ Մանը հիշում ես, մոտ մի ամիս առաջ մեր հարևան խաչիկից տնից գողություն էին արել, հիշում ես։ Հա, ասենք թե հիշում եմ, բայց դա ինչ կապ ունի քո պահվածքի հետ։ Դու հիշում ես, ասացի, որ այդ գողին տեսա մեր մուտքի մոտ, ոստիկանների նկարագրեցի, բայց չգտան։ Հա, մամ, ասենք հիշում եմ, հետո։ Հետո են, աղջիկ ջան, որ այդ գողը Հայկն էր։ Ինչ։ Մամ, դու շփոթում ես։ Չեմ շփոթում, Անե ջան, նրա դեմքը աչքերից առաջ է։ Մամ, դու չէ, դու հաստատ շփոթում ես։ Հայկը գող չի, Հայկը նորմալ տղա է, առաքի չի աշխատում։ Արի զանգեք ոստիկանությունը, թող գան նրան ձերբակալեն, հետո կպարզվի ինքնա թե չէ։ Մամա, այդպես բան հանկարծ չանես։ Մանե, ես 100%-ով համոզված եմ, որ ինքնա հենց տեսա մի անգամից հիշեցի։ Դու գնա նրան խոսացու, ես էլ զանգեմ ոստիկանություն, թող գան նրան ձերբակալեն։ Մամա, խնդրում եմ, քեզ հանկարծ ոստիկանություն չզանգես, ասում եմ Հայկը գող չի։ Մանե ջան, գողն իր ոտքով եկել ընկելա թակարդը, թող զանգեն ոստիկանությունն էլի, Մանե։ Մամա, ասում եմ, չէ, ինձ խայտառակ չանես։ Հայկն իմ ընկերն է, ես իրան սիրում եմ, ու ինքը առաքի չի աշխատում։ Հա, թե որ գողն է խոստովանում, որ ինքը գող է։ Տրանզայիններ։ Հայկ։
Հայք։ Փախավ։ Երևի ինքն էլ ինձ ճանաչեց։ Հիմա համոզվեցիր, որ գողը Հայքն է։ Լսի, բայց մենք արդեն մի շաբաթա շփվում ենք, չէ՞։ Ես նենց էլ չիմացա դու որտեղ ես աշխատում։ Ես գողություն եմ անում։ Գողություն։ Հա, տները էի թալանում, բայց միջև քեզ հանդիպել եմ։ Բա հիմա ինչի՞ չես թալանում։ Դե որովհետև հասկացա, որ սիրում եմ քեզ, ու եթե շարունակեմ ես գործով զբաղվել, ուղղակի քեզ կկորցնեմ։ Մանե, էլ չշփվես այդ տղայի հետ, լսում ես։ Ման, ման է ու, ման։ Հայք, ինչի՞ տենց առանց բացատրություն տալու տնից դուրս եկար։ Մանը կներես, բայց չէի կարա մամայիդ մոտ արդարանայի։ Ինչի՞ համար պետք է մամայից մոտ արդարանայիր դու։ Դե մամայիդ պահվածքից զգացի, որ ճանաչել է ինձ, ու խոհանոցում քեզ ամեն ինչ ասել է, ու այդ տրամաբանական էր։ Բայց դու ինչ գիտես մամաս ինձ ինչ ասել։ Հայք, ուրեմն մաման ճիշտ էր։ Դու ես եղել այդ գողը։ Այ, ես եմ եղել։ Աստված իմ, չգաս մոտիկ, հեռու գնա։ Ես քեզ պետք ամեն ինչ բացատրեմ, Մանե։ Ինչ պետք է բացատրես, Հայք։ Փաստորեն դու կատակ չէիր անում, հա, որ ասում էիր տներ ես թալանում։ Ես քեզ կյանքում ուշման չեմ խփել։ Ես քեզ ասել եմ, ուղղակի դու կատակի տվեցիր այդ ամեն ինչը։ Որովհետև տենց բանը լուրջ չեն ասում։ Ոնց չմամատում։ Մանեմ կյանքը բաժանվել երկու մասի։ Միշտ քեզ հանդիպելով, քեզ հանդիպելուց հետո։ Հայք, դու հասկանում ես, որ դու գող ես, դու մարդկանց ունեցվածքն ես թալանում։ Մանը, ես մի քանի անգամ եմ այդպես բան արել, ու հանուն ընկերոջ ես, Սահակին, դու ճանաչում ես իրա։ Սահակն էլ է քո հետ գողություն անում։ Չէ, Սահակը լուրջ հիվանդ էր ու իրա բուժման համար լիքը փողեր պետք ես, ու մենք չունենք այդ փողը, որ կանենք տենք։ Գնայք վարկ վերցնեիք, բոլորը տենց են անում։ Մեզանից ոչ մեկ չէր աշխատում, Մանը, ու մեզ այդքան փող չէին տա։ Հայք, հավատս չի գալիս, հավատս չի գալիս, որ դու տենց բաներ ես անում։ Ես ընդամենը մի քանի անգամ եմ արել, Մանը, ու կյանքում չեմ անի տենց բան։ Դու պետք է ապացուցես քո ասածները։ Ոնց ապացուցեմ։ Տարինց քո աշխատանքի վայր, ես ուզում եմ իմ աչքով տեսնեմ ու համոզեմ, որ դու աշխատում ես։ Խնդիր չկա, երբ ուզես, երբ ժամանակ ունենաս կգնանք։ Հենց հիմա։ Լավ, արի։ Մինչև չհամոզվեմ, որ դու ամեն ինչ ճիշտ ես ասում, դու ինձ չես կպնելու։ Մանը, ես քեզ ասում եմ, որ այդ տղեն գողա, բայց դու միևնույնն է վազում ես մոտը։ Մամա, ես այդ ամեն ինչը պետք է Հայկից ճշտեի։ Լսի, այդ ո՞րն է գողն է խոստովանել, որ ինքը գողա։ Պաստորեն, Հայկը բացառություն է։ Ուրեմն, խոստովանել է, հա։ Հա, մամ, Հայկը ինձ ամեն ինչ պատմեց, բացատրեց այդ ոնց է եղել, ու ես հասկացա, որ Հայկը չի… Մի րոպե, ինձ մի բան է հետաքրքրում, դու հավատացիր նրան։ Հա, մամ, որ ես հիմա թողնես ամեն ինչ քեզ պատմեմ, դու էլ կհավատաս։ Ու շարունակելու ես հետը հանդիպել, հա։ Հա, մամա, ես Հայկին սիրում եմ։ Սիրում ես մեկին, ով եկել է քոտում ու գողություն արել, ապրես։ Մամա, Հայկը մեր տնից գողություն չի արել։ Ես ինչ է։ Իմ զարդերի տուփն է, և ինչպես տեսնում ես դատարկը։ Ուզում ես ասես, Հայկը քո զարդերը գողացել է։ Քո գող ընկերը եկել է մեր տուն ոչ թե ինձ հետ ծանոթանալու համար, այլ մեր տնից գողություն անելու նպատակով։
Բայց ո՞նց, երբ։ Երբ մենք խոհանոցում խոսում էինք, ինքը առիթը օգտագործելով մտել այն սենյակ, վերցել ավոսկեղենս ու փախել է։ Չէ, չեմ հավատում։ Մանե, Հայկը քեզ խաբում է, հասկացիր վերջապես։ Բարև ձեզ, ես ինչ արիթա, հաջող գողությունը տեք նշում։ Մանե, ինչ ես խոսում, արին ես թիմա, բարև Մանե ջան։ Բարև Սահակ ջան, հիմա ոնց ես, լավ ես արդեն։ Շատ լավ եմ, ես դու։ Զարմանալի է, գիտես, որ լավ ես, եթե լավ ես ընկերդ, ինչի է էլի գողություն անում։ Ինչ, Մանե, ես ինչ ես խոսում։ Լավ, ես հասկացա, ընկերդ գողությունը անում, որովհետև ինքը ամենասովորական ու ստոր գողա, ամենասովորական, իսկ ես հիմարի պես հավատացել եմ քեզ։ Մանեմ, հետ նստի խոսանք իրար հետ։ Ձերկս բաց թող, բաց թող։ Սպասիլը։ Թող ձերկս։ Մանա, ինչ է կատարվում հետատ, ինչ ես ճղայնացել։ Դու չգիտես, ես ինչ եմ ճղայնացել, գող։ Մանե, մենք այսօր խոսացինք իրար հետ, ես քեզ ամեն ինչ բացատրեցի, մենք միասին գնացինք իմ գործի տեղը, դու տեսա, որ ես այնտեղ աշխատում եմ, չեմ խափում քեզ, համոզվեցի, հիմա ի՞նչ է կատարվում։ Հա, համոզվեցի, հավատացի քեզ, մինչև այն Վարկյանը, երբ որ իմացա, որ մեր տնից էլ ես դու գողություն արել, մեր տնից, Հայկ։ Ի՞նչ։ Հա, ես քեզ սիրում էի, ես քեզ իրոք սիրում էի, իսկ հիմա ատում եմ, զզվում եմ քեզնից։ Մանա, երթվում, ես նենց բան չեմ արել։ Մամաս ճիշտ էր ասում, մամաս ճիշտ էր ասում, որ դու գող եղել ես ու գող էլ կմնաս, իսկ ինձ ընդհանրապես օգտագործել ես, որ հանգիստ մտնես մերթուն ու քո սև գործը անես։ Մանա, մամա սխալվում է, ես ձեր տնից ոչ մի բան չեմ գողացել, այստեղ դուր իմացությունն է, խնդրում եմ քեզ, արի գնանք ճշտենք։ Հետ էր մնում պակաս, որ այսքանից հետո ես քեզ էլի մերթուն մտցնեմ։ Այս հարցը պետք է լուծվի, Մանա, խնդրում եմ, արի միասին գնանք, հասկանանք, գնանք այստեղ ինչ է կատարվում։ Հայկ, ես մամայիս հազիվ եմ համոզել, որ ոստիկանություն չկանչի։ Հիմա խնդրում եմ, գնա, քո հիվանդ ընկերոջ հետ քեֆը տարա, ու իմ գոյության մասին մոռացի։ Մանե, Մանե, հանդիպեցիր հետ տականքի հետ։ Մամա, խնդրում եմ, ինձ մենակ թող։ Մանե, ես ինչա լաց ես լինում։ Մանե, նեղացրել ա քեզ։ Չէ, մամա, խնդրում եմ, գնա, մենակ թող ինձ։ Ես կգնամ աղջիկս, բայց դու այլևս չհամարձակվես հանդիպել նրա հետ, լսում ես։ Հայկը չդադարեց հանդիպում փնտրել Մանեի հետ, բայց Մանեն ամենքերբ խուսափում էր, չէր պատասխանում Հայկի զանգերին և հաղորդագրություններին, և երկու շաբաթ շարունակ տնից դուրս չեկավ։ Մանե, Մանե, ասա մամա, Մանե ջան, դուրս եմ գալիս, մեր գլխավոր հաշվապահի ծնունդն է, հրավիրես չկարողացա մերժել։ Տանն են նշում, թե ռեստորանում։ Ռեստորանում, լիքը մարդա լինելու, դրա համար ես ինձ պատրաստվում եմ։ Իսկ ուշ ես գալու։ Չգիտեմ, տեսկսվանցը։ Հա, Մանե ջան, ես ինչի սարեցի, չեղա, Մանե։ Մամա, վզնոց հետ։ Հա, ինչ վզնոց, ինչ, չի սասում։ Ականջողերը դել են տեղում։ Ոյ, լավ, Մանե, դես գնամ։ Ես ինչ ես նման է։ Մամա,
քո զարդերը տեղում են։ Դու ինձ ասել էիր, որ Հայկը գողացել է քո զարդերը։ Այո, տենց է ասում, որ ձեր քաշես այդ գողեց և հանգիստ ապրես։ Մամա, դու ինձ խաբել ես։ Պաստորեն Հայկը մեր տնից ոչ մի գողություն էլ չի արել, հա։ Հայկըդ, Հայկ կոչեցյալը, հանցագործ է, հասկացար։ Մամա, դու գոնե հասկանում ես, դու ինչ ես արել։ Լսեն, ինքդ համոզվեցիր, չէ՞, որ հարևանի տնից Հայկն ագողություն արել։ Հարևանի տնից, մամա, հարևանի, ոչ թե մեր։ Դերեք հարևանի տնից ագողություն արել, վաղը մեր տնից կաներ, եթե իհարկե ես միջոցներ չձեռնարկեի ձեզ պաշտպանելու։ Մամա, աղոթի, աղոթի, որ Հայկը ինձ ների, թե չէ ես քեզ չեմ ներելու։ Լսի, ինչ ուզում ես արա դու քո կյանքը։ Արդերը պետի չկրեի։ Բարև Հայկա։ Բարև Մանե։ Շնորհակալ եմ, որ եկել ես։ Այդ ոնց ա, որ հիշել ես գողին։ Տենց մի ասա, ես գիտեմ, որ դու գող չես։ Մի քանի շաբաթ առաջ տենց չէր ասում։ Հայկը կներես ինձ, մաման ինձ խաբել էր, ինքը մեր տան ոսկեղենը պահել էր ու ասում էր, որ դու ես գողացել։ Ուրախ եմ, որ ամեն ինչ պարզվեց։ Հայկը, կներես, խնդրում եմ, ես առաջվա նման քեզ սիրում եմ։ Դու ինձ հավատում ես։ Հա, հավատում եմ։ Ես գիտեմ, որ դու ինձ հանդիպելուց հետո էլ տենց բաներ չես անի։ Հայկ, բայց ինչի որոշեցիր, որ պետք է էլ գողություն չանես։ Որովհետև կյանքս փոխվեց, իմաստով լցվեց։ Այն ժամանակ գործնելու բան չունեի։ Քո հետ հանդիպելուց հետո հասկացա, որ ունեմ։ Ու դու ավելի թանկ ես ինձ համար, քան աշխարհի բոլոր հարստությունները։ Հայկը պահեց խոստումը և այլևս երբեք գողություն չարեց։ Նույնիսկ գումար հավաքեց և տարիներ անց վերադարձրեց բոլոր այն մարդկանց գումարները, որոնք ժամանակին գողացել էր։